Ну, хава лав чискетсин, арач хава кесис паваган тежу мнацин. Те башпанаган коизолусун мен картелусун те арцарма, мен надан арцарма жамана кедани користе. Мен мешадеш ху паваганин хелелусе до арагин корсина. Наев коизолусун мен каш панама зайнусун. Эдер фабури кабумен, мега мегин чейн шему. Երբանում կրետի հարտովուս ընդալի մերներ, ու արձուկ ուստասում է, որ ադարագորդում են մեր կնդարով։ Նարոչ խաղակեսի վերջոմ ասին կորովոցանք կոլխատպել, ու էրբերդ խաղակեսի պավաղանին հետաքրքիր ու Ծանը շապատ է հաշվարվելով, որ տասիրեքին խաղալու են կավատում, կավատի առաջի խաղում է 16-ին առաշկերդի էտ, որ տերսով ծանը ժանլիվում, տեսնենք ուզենք պիչուզենք, պետք է կազմի մեջ փոփոխություն կատարենք, նա� Այսնենք ուզենք պեջ ուզենք պետք է վստահանք էլ դասարտում։ Հարցին։ Պահոմ Միջախճան անձած տարել եք աջով մեկնարկև, այդ հետո գործրեցիք դիրքերը, այս տարի ինչ պետք ապոխեք, որ չկերկանք Մենք էլ մեր սխալը ունեինք, ունչ պավաղանում միածել է իսկայի կարնգոշ հեկտեմբերին շատ կարնգության խաղացողների պոխեցինք, նաև ունեցանք անսպասելի խաղացողների կորուստ, չահաշվարված տաղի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 
բանը ֆուտբոլային ֆուտբոլիստի կարիերա նավարտելու դեպքում մենք այդ տեղը լրացրեցինք լեգենդներով։ Ու եթե նայում ենք ստատիստիկային տարիների տարիներ առաջ եթե 4 հոկեյի կամացկամաս տարիների ընթացքում շարված են։ Եթե մենք ինչ որ տեղ ռիսկի չունենանք, ռիսկի չունենանք։ Այս պրոցեսը հասպես ծծկվել է։ Մենք ունենք ակադեմիա, մոտավորապես 300-ից 350 համարձակը։ Եթե ոչ ունի եւ փորձենք։ Եթե կփորձենք, միգուցե խաղը ժամանակ վերամադրելով կարողանանք շարի 1-2-3 խաղացող բոլորը կարողանան այս փորձության միջից անցնել ու դառնալ քաղաքի լավագույն առաջին խաղացող։ Այդ փորձում եք ջերմերի տեղ տալ, բայց դա հաջողացածունի իմաստով փոքր եք, ասիկա դրանով հրաշքության ակադեմիացված է մրցակիցները։ Շենք կարծում, որ այսօր մենք մագարտակով գերազանցում ենք մեր մնացած թիմերին, հավասարազոր թիմերը կարողանի նույնական ճյուղ նայելով ուրեմն մնացած թիմերի նաև իրար մեջ խաղերը բավականի դժվար ու կանխատեսելի խաղեր են։ Ստեղ ամենը այսօր սեցիրի դիմանը մինչև դեկտեմբեր, եթե դեկտեմբերին մենք գնանք ստեղծված իրավիճակը ստանք ու իրար նոմաշանսան ուրեմնության պայքարելով, միգուցե կարողանանք 1-2 կամ մաքսիմում 3 փորձառու ֆուտբոլիստ գումարել թիմին։ Այս չենք հրաժարվելու երիտասարդներին, չենք հրաժարվելու փիլիսոփաներին, որը որտեղ գրել են, փորձել են շարունակ, կուզե դժվար լինեն, գիտեն ինչու են դնում, գիտեն, որ լինելու են ուրեմն միավորների փորձ, ստեղալու են դրանք պարզը։ Համիջակցության Բակայոկոն արդեն 6 տարուց ավելի թիմ ունեն։ Նրա պրոգրեսը ինչպես է գնահատում եւ որքան է նա մաքսիմում կարողանում ստացնել։ Մեծ պայն հետը ուրեմն դոլուսային ու վերցնում է դիտա պոտենցիալը երևի 60% մարտավորում։ Մի տեսակ կորձողությունների մեջ աշխատանքություն կա։ Այսօր կողը օգնեց է լուր խաղակես մարելի հստատես ունենալ, կարողացավ երկու երեք ուրեմն տեղվաղում պատողանի սուր ուրեմն անցիններ կատարել, բայց այդ վերջնամասը որոշումները չկավարարեց, մեկ դեպքում հաջող փոխանցում կատարեց Մուրադյան Արամիկին դուսպերով արդազար թիրք, այս նման տրվակ երկու երեք ատել կար, ուսեկան կանադական հարաբերություն ունենք եւ վերջի փոխանցումը չկարողացավ կատարել, ամեն դեպքում հլնա իր պոտենցիալը չի օգտագործում, ավելին եք սպասում։